Ես տարձեր դեմպերին Արդեն ուրիշ որակի բան է, եթե գույքի ունի հարցնեմ, բավականի գույք արդեն չա բան է, բա վստահենք, որ սեպտեմբերի մեկ ինստեղ։ Միանշանալ։ Հարևային կայաններով դպրոցները վաղին գումար ախնայի։ Ես վերջերս էլ տեսա, որ բաները արդեն բացումները էին անում միջում։ Հետ մենք նայեցինք, ոչ տեղ ընտեղ էլ են, տակ ջրամատակարում ավում, խողանոցի կրնում կարևան։ Շատ կարևան։ Ես նախագիծը շատ ավում, աշակերտների թիվը կրկնապատկվի 70, հա 70։ Իսկ Կողքի գյուղի դպրոցը ծառայաբերված է Հարամուսի։ Շատ լավ։